ազգային եկեղեցական բարերարներին, ինչպես արդեն ասվեց, Հայոց Հայրապետի կողմից հանձնվելու է նորահաստատ Սուրբ Էջմիածին բարձրագույն շքանշանը։ Այս պարգևը հաստատվել է ամենայն Հայոց Վեապար Հայրապետի մտահղացմամբ և դարձել Հայոց եկեղեցու բարձրագույն շքանշանը։ Ազգային եկեղեցական բարերարների Տիար Վաչե Մանուկյան և Տիկին Թամար Մանուկյան Տիկնանց շնորհվում է մեկ այլ շքանշան, դուստր Սուրբ Էջմիածնի բարձրագույն պարգևը։ Տիար Սամվել Կարապետյան և Տիկին Էթերի Կարապետյան Տիար Պերջ Սետրակյան և Տիկին Վերա Սետրակյան Տիար Էրիկ Իսրայելյան և Տիկին Միլանա Իսրայելյան Տիկին Էլզա Դիդիզյան Տիար Նուբար Աֆեյան և Տիկին Աննա Աֆեյան Տիար Նվեր Մխիթարյան և Տիկին Ելենա Մխիթարյան
Տիկին Անահիտ Յակուբյան Տիկին Հրաչ Թուֆայան, Տիկին Սյուզեն Թուֆայան